Այս տարի հայ եկեղեցին հիշատակում է Սուրբ Ներսե շնորհալու մահվան 850-րդ տարելիցը։ Տարին լի է լինելու հայրապետի նվիրված միջոցառումներով։ Փետրվարի 25-ին ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ Մարաթոր Սուրբ Էջմիածնի Ռուբեն Սևակ թանգարանում մեկնարկեց շնորհալի հայրապետի առաջնորդությամբ մեծ պահքի ճանապարհորդություն խորագրով հոգևոր համերգ բանախոսությունների շարքը։ Այս ծրագրի շրջանակում հրավիրյալները հնարավորություն կունենան մեծ պահքի ընթացքում, որը հոգևոր ճանապարհորդություն է դեպի սուրբարություն, վերապրելով մարդկային ցեղի ողջ պատմությունը մեծ պահքի հանգրվան հանդիսացող կիրակիների խորհուրդներով, նրանք ևս մի յուրօրինակ հոգևոր ճանապարհորդություն կիրականացնեն, ինչպես արդեն խորագիրն է հուշում, Սուրբ Ներսե շնորհալի հայրապետի պատգամով և երաժշտությամբ։ Հոգևոր համերգ բանախոսությունների շարքը ունկնդրելու կհրավիրվեն տարբեր բնագավառների ներկայացուցիչներ առանձին խմբերով։ Առաջին հանդիպման ունկնդիրները զինծառայողներ են։ Հոգևոր գիտակցության բարձրացումը նպաստում է, որպեսզի զինծառայողը ավելի խորքային և ավելի համակողմանի հասկանա, թե ինչու է ինքը գտնվում բանակում և զինծառայող կարգավիճակով ավելի լավ պատկերացնի, թե որն է իր առաքելությունը մեր ժողովրդի կյանքում, հետևապես նաև մեր եկեղեցու կյանքում։ Ցուցադրաբար մի ծառայեք որպես մարդ։ Ընթերցեցին հատվածներ շնորհալի հայրապետի թուղթ ընդհանրականից, այն աշխարականներին և հոգևորականներին ուղղված հորդոր է։ Երաշտագետ, միջնադարագետ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Մհեր Նավոյանը ամփոփ անդրադարձավ շնորհալու կյանքին ու գործունեությանը։ Հայկական վերածննդի երկու գագաթներին, եթե առանձնացնենք մյուս խոշորներից, այնտեղ էլի խոշորներ կան, երկու գագաթային, այդպես անունները եթե առանձնացնենք, կասենք Սուրբ Գրիգոր Նարեկացի 10-րդ դար և Սուրբ Ներսե Շնորհալի 12-րդ դար, այս երկու հսկաներն են, որ ձև կերպարանք դիմագից են տալիս, կոնե երաժշտաբանաստեղծական արվեստի տեսանկյունից, այդ ժամանակաշրջանին։ Շնորհալին Ներսես 4-րդ կլայեցին Լուսավորչի աթոռի 68-րդ գահակալներ, ժամանակակիցներն ու հաջորդները նրան մեծարել են երկրորդ լուսավորիչ հայոց, տիեզերալույս, եռամեծ վարդապետ, երանաշնոր սուրբ, երգեցող և այլ պատվանուններով։ Սա նշանակում է հատուկ ընդգծված երաժշտական գործունեություն, իսկ շնորհալու դեպքում դա կար։ Շնորհալին ոչ միայն ժամակարգությունն է կարգավորել, ոչ միայն հոգևոր ստեղծագործությունները, երաժշտական ստեղծագործությունները, այլև խազաբանության պատմության մեջ նշանավոր է 23 հիմնախազերի ստեղծող և շրջանառու դարձնող, երաժշտական ծիսական ժողովածուներից մանրուսման, եթե չասենք հիմնադիր, կոնե հզոր զարգացումը նրա օրոք են ապրել, և այլն, և այլն։ Այսինքն ես դեպքում երաժիշտը ուղղակի առաջնային գործունեության դաշտերից մեկն է շնորհալու համար։ Կոմիտասյան և երկանյանական մշակումներով Գեղարդ երգեցիկ խումբը ամփոփեց ցերեկույթը ներկայացնելով շնորհալու շարականներն ու տաղերը։ Մեր օրերին չափազանց կարևոր է հոգեշահ խոսքը, այն խոսքը, որը նորոգում է քրիստոնյայի հոգևոր կյանքը, զորացնում է նրան և աստվածային երաժշտությամբ մաքրագործելով, վերաոծելով, նոր կյանքին է մղում, որպեսզի այդ նոր կյանքը ոչ միայն անձի հոգևոր շինությանը ծառայի, այլև անհատների միջոցով այդ նորոգությունը փոխանցվի հասարակական մեր կյանքին։ Հոգևոր համերգ բանախոսությունները Մարկ Բեթիսի, Արման Դերցակյանի և Ամստերդամի Հայոց Սուրբ Հոգի եկեղեցու մեկենասությամբ կշարունակվեն մեծ պահքի ընթացքում ամեն շաբաթ օր։ Սարաղ Ազարյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։